Առաջին եթերում մանրամասներն են բարևձեզ, տահարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը։ Հրթական ողբերգությունով բացվեց երեկվա օրը, այս անգամ ողբերգությունը, հրթական ողբերգությունը ճանապարհ տրանսպորտային պատահարի տեսքով տեղի ունեցավ Երևան-Երևան ավտոճանապարհի 73-րդ կիլոմետրին, բախվել էին Զիլ Բեռնատարը և Մերսեդեսը, որի արդյունքում մահացել են երկու երեխա, մեկ տարեկանը չլրացած և 2014 թվականի ծնված, այսինքն 10 տարեկան երեխա, երկու հոգի գտնվում են շատ ծանր վիճակում հիվանդանոցում։ Մեր ճանապարհներին պատերազմը շարունակվում է, ես հերթական անգամ ստիպված եմ անդրադառնալ այս ցավալի մեզ համար ողբերգական թեմային, և առաջին հայացքից ինչն է հառնում, հա, մեր հայացքին, մեր աչքին, Զիլը։ Այդ Զիլ մեքենաները 50-60 տարվա մեքենաներ են։ Ես վստահ եմ, լավ հասկանալով, ես վերջ-վերջո մեր հայկական բանակում ծառայել եմ, տեսել եմ այդ զելերը ինչ վիճակում են եղել։ Նրանք վաղուց ֆիզիկապես և բարոյապես մաշվել են։ Եվ ես վստահ եմ, որ շատ դեպքերում, ոչ բոլոր դեպքերում, բայց շատ դեպքերում հենց իրենց անմխիթար տեխնիկական վիճակն է լինում այդ ողբերգական վթարների պատճառը, այսինքն արգելակները չեն աշխատում, մանավանդ երբ որ մեքենան բեռնված է լինում և բեռնված է լինում չափից ավելին, մեզ մոտ այդ չափանիշները չեն աշխատում, և հենց այն, որ Զիլը եղել է այդ ՉՏՊ-ի մասնակից, արդեն իսկ հարցեր է առաջացնում, որտեղ Զիլը վաղուց չպետի երթևեկի մեր ճանապարհին, ինչպես նաև այլ մեքենաները, որոնք վաղուց շարքից դուրս են եկել և չգիտեմ ինչպես են ընդհանուր առմամբ անցնում այն գործընթացը, որը Հայաստանում չգիտես ինչու կոչվում է տեղզննում։ Բոլորս գիտենք այդ տեղզննումը, տեղզննումը ինչպես է կատարվում, հա, լույսերն են ստոգում մեքենաների, ես վերջերս են էլ արգելակներն են ստոգում, եթե ինչ-որ մի բան են չի լինում, ասում են կգնաս կսարքես, գումարը վճարում ես և գնում ես, դա խնդրի մեկ կողմը, առաջին հայացքից, հա, պատերազմը շարունակվում է։ Ես օրեր առաջ ներկայացրել եմ ձեր ուշադրությանը, հա, սարսուր առաջացնող վիճակագրությունը կապված ՉՏՊ-ների հետ եւ այն քանակի հետ եւ այն մահերի հետ, որը մենք տարեկան ունենում ենք մեր ճանապարհներին։ Եվ այսօր հերթական անգամ ստիպված եմ խոսել պատճառների մասին։ Ես երկար եմ մտածել այս թեմայի շուրջ եւ եկել եմ մի եզրահանգման, ընդհանուր պատճառը, թիվ մեկ պատճառը դա, ինչպես եւ ցանկացած մեր ոլորտում, դա կրթության պակասն է։ Մենք կրթության պակաս ունենք որպես հասարակություն։ Ես վստահ եմ, որ Հայաստանի նման երկրում պետք է մանկապարտեզից սովորեցնել երեխաներին էլեմենտար փողոց անցնելու կանոնները, այնպես ինչպես դա արվում է օրինակ Եվրոպական միության երկրներում։ Մեզ մոտ դա չի արվում։ Մեզ մոտ փոխարենը երեխաներին սովորեցնում են, չգիտեմ, եկեղեցու պատմություն։ Երևի եկեղեցու պատմությունը իմանալը ավելի կարևոր է, քան իմանալ թե ճանապարհային երթևեկության կանոնները եւ էլեմենտար ինչպես դու պետք է անցնես փողոցը։ Իսկ մեզ մոտ ոչ մեկ ծնողները չեն սովորեցնում երեխաներին շատ դեպքերում։ Եվ այդտեղից է առաջանում, որ մեկը ըստեղից է անցնում, մեկը ընդեղից է անցնում, մեկը հրապարակի մեջտեղով է անցնում։ Հա, այնպես որ դա էլ է էլեմենտար, հա, կուլտուրայի մաս։ Այդ մանկապարտեզից եւ դպրոցից պետք է մեր երեխաների մեջ, մենք արդեն անցյալ ենք, մեզ արդեն դժվար է ինչ-որ բան սովորեցնել, սերմանել էլեմենտար մարդկային հարգանք մյուս երթևեկության մասնակիցների նկատմամբ, այդ թվում նաև հետիոտների, այդ թվում նաև հեծանիվ քշողների, այդ թվում նաև վարորդների, այդ էլեմենտար մարդկային հարգանքը մեր մեջ չկա։ Եվ որ մեզ մոտ մարդը նստում է ղեկին և դուրս է գալիս, նա հարգում է միայն իրեն, դիմացինին չի հարգում, հետևապես երբեք դիմացինին չի զիջում, հետևապես դիմացինի առջև կտրում է, հետևապես հետիոտին շատ դեպքերում չի զիջում, ինչը բերում է այդ մահվան երկելով բազմաթիվ ճանապարհատրանսպորտային պատահարներին։ Ամեն մի պատահարում հիմքում կա շատ լուրջ, հա, պատճառ։ Այդ պատճառներով ինչ-որ մեկը զբաղվում է, ես երեկ ընթերցեցի այդ հայտարարությունը քնչական կոմիտեի, այս երկու երեխաների մահվան ՉՏՊ-ի առիթով, հա, դեպքով քրեական գործ է բացվել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ քրեական գործի մասին այլ մանրամասներ մենք երբևիցե չենք իմանալու, այդքանով միշտ տեղեկատվությունը սպառվում է։ Եղել է վրայերթ, եղել է ՉՏՊ, մարդիկ են մահացել, հարուցվել է քրեական գործ, վերջ։
մենք երբեք չենք իմանալու զիլի վարորդներ մեղավոր որ վթարը եղավ, զիլի տեխնիկական վիճակներ վթարի պատճառը, թե խմած է եղել վարորդը Մերսեդեսի, չէ՞, թե այլ բան է տեղի ունեցել, մենք երբեք չենք իմանալու, իսկ գիտեք ինչու, որովհետև ցանկացած պատճառ, որը եղել այդ վթարի հիմքը եւ պատճառը ունի հստակ մեղավոր, եւ այդ մեղավորը կոչվում է Հայաստանի Հանրապետության Հանրապետություն։ Սա պետությունն է մեղավոր, այն մարդիկ, որոնք ղեկավարում են այս երկիրը եւ որոնք պատասխանատվություն են կրում այս ամենի համար։ Այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են կրում տեխնիկական այդ ցեխասմոտերի համար, տեղզնման համար, այսպես ասեմ։ Ժամանակին ընդհանրապես հայտարարակ վիճակ էր, որ դու գնում ես բանկ, Տիգրան Սարգսյանի փայլուն գյուտերից մեկն էր։ Գումարը վճարում էր, կտրոնը ստանում էր եւ վերջ։ Տեղ ցեղզնում այդքանով ավարտվում էր։ Հիմա ինչ որ բաներ են փոխել, բայց դա էլ տեղզնում չի կարելի համարել։ Մեղավորը այն պետավտոտեսուչն է, որը կաշարքով տվել է վարորդական իրավունք այդ վարորդին։ Մեղավորը պետությունն է, որը այդ դուգանքները խստացնելու եւ մեծացնելու փոխարեն, այո, այո, մեր երկրում կա այդպիսի անհրաժեշտություն, եւ գիտեմ, որ շատերի սրտով չեմ խոսում հիմա, բայց գիտեք, ես մարդկային կյանքը ավելի թանկ եմ դասում, քան թե փողը։ Ինձ համար գերագույն արժեքը դա մարդկային կյանքն է, իմ հայրենակիցների մարդկային կյանքը, իմ կյանքը, իմ ընտանիքի կյանքը։ Իսկ կան մարդիկ, ում համար ամենակարևորը իրենց գրպանն է, եւ ավելին ասեմ, իշխանությունը։ Չէ, մեկը փորձել է հասկանալ, ինչներ են կած այդ օրինագծի եւ օրենքի ընդունման հիմքում, երբ որ դուգանքները 30%-ն ես վճարում, 50%-ն ես վճարում, այսինքն մեզ մոտ դուգանքները գնալով ոչ թե թանկանում են, այլ էժանանում են։ Այսինքն, եթե դու անում ես խախտում եւ առաջ վճարում ես 10,000 դրամ, հիմա վճարում ես 5,000 դրամ։ Եվ դա այն դեպքում, երբ որ բոլոր նորմալ երկրներում դուգանքները տասնապատիկ անգամներով ավել են։ Հիմա կասեք, թող մեզ մոտ էլ այնպես կյանքի մակարդակ ապահովեն, որ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Շվեյցարիայում, մենք էլ կմուծենք։ Գիտեք, հարցը կյանքի մակարդակում չի եւ փողի մեջ չի։ Հարցը մեր կյանքում է, մեր կյանքի, մեր ապրելու իրավունքում։ Իսկ այդ ապրելու իրավունքը բոլոր տեղերում խախտվում է։ Այնպես է դարձել մեր այս անպատասխանատու քաղաքականության արդյունքում, որը երկար տարիներ կա մեր երկրում, այդ անպատասխանատու անհարգալից միմյանց նկատմամբ վերաբերմունքից, որ ամենաեժան բանը, որը կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, դա մեր կյանքն է։ Դուգանքը ավելի թանկ է մեզ համար, իսկ կյանքը ոչ մի բան չարժե։ Երկու երեխա մահացավ, դե գնացեք իրենց ծնողներին դա ասեք։ Մարդիկ, ովքեր որ դեմ են խոսում, որ դուգանքները բարձրանան, պիտի լինեն այնպիսի դուգանքներ, որ մարդը 100 անգամ մտածի միջև խախտում անելը, այլ ոչ թե խախտում անի, 5,000 դրամը տա եւ պրծնի։ Հարյուրավոր քաղաքացիներ են կորցնում ամեն տարի։ Մեր երկրում Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքը այնքան էժան է, որ մեր սիրելի կառավարությունը որոշում է կայացնում դուգանքները զեղչել, օրինակ 50%-ով։ Սա մեր կյանքի հաշվին է արվում, հասկացեք դա վերջապես։ Այդ օրենսդրությունը պետք է խստացվի, պարեկներին պետք է տալ նոր լիազորություններ, դուգանքները շատացնել, որպեսզի ինչ-որ մի կարգ ու կանոն լինես ճանապարհների վրա։ Որևէ մեկը չի կարող ձեզ երաշխավորել, այդ նույն մարդիկ, ովքեր հիմա ասելու եք, ինչի պիտի դուգանքը բարձնել, Հայաստանի քաղաքացին դուգանքի մատերիալ չէ։ Վաղը ձեր ընտանիքին դա կարող եկալ, Աստված ոչ հարազց է։ Վաղը ձեր ընտանիքի անդամները կարող են մահանալ, գոնե այդ մասին մտածեք։ Ես օրինակ մտածում եմ այդ մասին, դրա համար եմ այս հարցերը բարձրացնում։ Եթե դա այն պարագայում դուգանքները զեղչերը, երբ որ ցանկացած նորմալ երկրում երթևեկության կանոնները խախտողները դուգանվում են Հայաստանից տասնապատիկ մեծ գումարներով, ես արդեն դա ասացի, իզուր չէ, չէ՞, որ դա արվում է։ Այդ փորձեք մի հատ գնացեք Ամերիկա, հա, Գլենդեյլ, հայերը շատ են, չէ՞, Գլենդեյլում, եւ այնտեղ մի հատ կանոնները խախտեք, տեսեք ինչ է լինելու։ Հետաքրքիր հարց է, ինչու է մեր երկրի ղեկավարությունը գնում այդ ճանապարհով, ինչու է այդ հայտնի արտահայտությունը քաղաքացին դուգանքի մատերիալ չէ, ինչու է առաջնորդվում դրանով։ Ես կարծում եմ պատճառը ակնհայտ է, նախընտրական
պատճառաբանությունից ելնելով եւ նպատակներից։ Մեր դեպքում կարեւորը որ ժողովուրդը ղեկավարության դեմ չթեքվի, ժողովուրդը գնա ընտրություններին եւ քվեարկի, նույն Նիկոլ Փաշինյանին օրինակ։ Ինչու օրինակ մեզ մոտ փողոցում կարելի է սիգարետը ծխել եւ գցել գետին եւ որ եւ չտուգանվել դրա համար։ Գիտեք ինչու։ Կարելի էր, չէ՞, փողոցները հազարավոր ոստիկաններով են ողողված։ Կարելի էր, չէ՞, այդ օրենքները խստացնել, մասն ինչպես օրինակ Սինգապուրում, ինչպես օրինակ Միացյալ Էմիրություններում արաբական։ Ինչի՞ չենք անում դա։ Չենք ուզում ժողովրդին լարել։ Իշխանությունը չի ուզում ժողովրդին լարի իր դեմ։ Հայտնի արտահայտությունը որտեղից եկավ, որ քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Այո, քաղաքացին տուգանքի մատերիալ չէ։ Քաղաքացին գերեզմանի մատերիալ է տվյալ դեպքում։ Դուք նախընտրում եք քաղաքացուն տեսնել դագաղի մեջ, թե որպես տուգանքի մատերիալ։ Ես նախընտրում եմ տեսնել որպես տուգանքի մատերիալ։ Եվ դեռ շատ մեծ հարց է, թե ով է այստեղ ճիշտ։ Ճանապարհային պատերազմները շարունակվում են Հայաստանում։ Եվ ես նորից եմ ասում, թիվ 1 պատասխանատուն այստեղ պետությունն է, պետության ղեկավարությունը։ Այդ քաղաքացին, այդ մարդը, որ նստում է ղեկին եւ չի հարգում ոչ մեկին, չի հարգում երթևեկության մնացած մասնակիցներին, օթից չի ծնվել։ Եվ այդ մարդուն, այդ ժողովրդի մասնիկին հնարավոր է սարքել քաղաքացի միայն 1 ճանապարով։ Հիմա այս փուլում, եթե մենք ուզում ենք հասնել դրան կարճ ժամկետներում, խփելով նրա գրպանին, այլ ճանապարհ չկա։ Խփելով նրա գրպանին տուգանքներով, եւ եթե տուգանքներով հարցը չի լուծվում, զրկելով վարորդական իրավունքից, կարծես թե դա արվում է, բայց մենք տեսնում ենք, որ արվում է շատ վատ եւ շատ քիչ։ Հակառակ դեպքում այդ ստատիստիկան կփոխվեր։ Իսկ գնալով միայն եւ միայն մահերը շատանում են։ Ճանապարհը սա է։ Այլ ճանապարհ ուղղակի չկա, մարդկությունը դեռ չի հորինել։ Եկեք համեմատեք վթարների եւ մահացության քանակը նույնիսկ Վրաստանի հետ։ Մենք Վրաստանին վաղուց անցել ենք բոլոր ցուցանիշներով։ Սա քաղաքականության հետևանք է։ Ես վերջում մի դեպք եմ պատմել, որպեսզի պարզ դառնա, որտեղից է այդ ամենը սկսվում։ Իմ անձնական օրինակով մեքենայով գնում եմ երկրորդական փողոցից, փողոցը չէր, ինչ-որ տես բակից։ Մեքենա դուրս եկավ դեմս, կտրուկ։ Ես կտրուկ փողոցի մեջտեղում արգելակեցի։ Ինքը գնաց։ Ոչ մի բան, գնաց, թե գնաց իհարկե միջև լուսացույցը, շատ էր շտապում։ Լուսացույցում կանգնեց, եկա կողքը կանգնեցի, ասում եմ, գեր, ես ինչ ես անում։ Չես վթարային իրավիճակ ստեղծում։ Ես եթե այդ պահին կտրուկ չարգելակեի, վթար էր լինելու։ Գիտեք ինչ պատասխանեց։ Ես այդպես եմ քշում։ Այս պատասխանը մի ամբողջ հոգեբանություն է, մեր հոգեբանությունն է։ Այդպես քշողներն են սպանում երեխաներին մեր փողոցներում։ Այդպես քշողներն են սպանում մեզ։ Այդպես քշողներն են այս տխուր վիճակագրության հիմքում։ Ոսոցի դա տեսնեն շարունակի, տեսնենք ինչքան կարող է շարունակել։ Միջև որ մահը, քո կամ ինչ-որ այլ մեկի։ Քշեց գնաց։ Սա ենք մենք։ Եվ մեզ այդպիսի կերպարներին սարքել մարդ, սարքել քաղաքացի հնարավորը 1 ճանապարով։ Երեխաներին մենք կարող ենք դրփրկել, ես ասում եմ ինչպես, մանկապարտեզի դպրոցի աթոռից, սովորեցնելով նրանց էլեմենտար քաղաքացու իրավունքները եւ պարտականությունները, քաղաքացի լինելը դա պարտականություն է։ Հարգել քո դիմացինին, հարգել երթևեկության մնացած մասնակիցներին, դա քո պարտականությունն է, դու պարտավոր ես դա անել, եւ եթե դու դա չես անում, դու դրա համար պետք է տուգանվես։ Այս մեր սերունդը, որ արդեն ղեկերին է նստած, դրանց ինչ որ բան սովորեցնել եւ դաստիարակել ուշ է։ Հնարավոր է միայն 1 ճանապարհ՝ տուգանել, խփել գրպանին, զրկել վարորդական իրավունքից, եւ այդ դա պետք է արվի անհապաղ, որովհետեւ հակառակ դեպքում մենք շարունակելու ենք ամեն տարի կորցնել մի քանի 100 կյանք մեր ճանապարհներում։ Բացվելու են քրեական գործեր եւ դրանից հետո հանրությունը չի իմանալու ինչով է դա վերջացել։ Ուշքի եկեք, ուշքի եկեք, քանի ուշ չի։ Ուշքի եկեք, եթե չեք ուզում գիսել այդ մարդկանց ճակատագիրը, որոնց մասին ես այսօր ասացի։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։